Նիստի սկզբում ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին Լեռնային Ղարաբաղի սահմանում զոհվածների հիշատակը։ Մարզպետ Հովսեփ Սիմոնյանը շնորհակալություն հայտնեց բոլորին այս օրերին աջակցություն ցուցաբերելու եւ սահմանում կանգնածների կողքին լինելու համար։ Նա նաեւ որդորեց շարունակել օգնությունն այնքանով, ինչքանով հնարավոր է։ Ուզում եմ բոլորիցս շնորհակալություն հայտնել, դուք եք ես վստահ եմ, որ ձեր համայնքներուն, ձեր բնակիչների շնորհակալություն եք։ Այսօր նաեւ այդ նույն համայնքների բնակիչները այսօր գտնվում են սահմանում կամավորական ճոկատներով։ Իմ խնդրանքը, իմ հարկելի գործընկերներ, հնարավորության սահմաններում նաև այդ ընտանիքներին, ովքեր որ այսօր նրանց ծնողները գտնվում են սահմանին, ձեր հնարավորության սահմաններում ցուցաբերեք աջակցություն։ Սեփական եկամուտների հավաքագրման արդյունքների վերաբերյալ զեկույցով հանդես եկավ ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական վարչության պետ Տիպարիկ Մարտիրոսյանը։ Նա նշեց, որ 2016 թվականի ապրիլի 1-ի դրությամբ մարզի համայնքների բյուջեների սեփական եկամուտները կատարվել են 86.1%-ով։ Տարածաշրջանը կատարել է ամբողջ գյուղերը միասին նախին տարածաշրջանը 97.8%-ով սեփական եկամուտները կատարել է։ Երկրորդ տեղում կարելի ասել Անի տարածաշրջանն է 84.6%, Ամասիայի տարածաշրջանը 75.9% և Ախուրյանի տարածաշրջանը 71.9%։ Ամենավերջում մեր մոտ տարածաշրջաններից Աշոտսկի տարածաշրջանն է, որը համեմատական շատ ցածր է, 47.4% է սեփական եկամուտները կատարվել։ Հովսեփ Սիմոնյանի խոսքերով այս լարված իրավիճակում ամենամեծ օգնությունը կլինի համայնքների եւ համայնքապետերի կողմից ճիշտ աշխատանքը եւ բյուջեի նորմալ կատարումը։ Մարզում մի բան կարող ենք անել, մեր ճիշտ աշխատանքով փորձենք այն ինչ որ կատարում ենք այսօր սահմանին, ընդել ես տեղ այն սահմանի վրա, փորձենք այս ամբողջ աշխատանքները ճիշտ կատարել։ Գյուղատնտեսության վարչության պետ Մովսես Մանուկյանը կարևորեց համայնքներում իրականացվող մի շարք ծրագրեր։ Նրա խոսքերով դա նպաստում է մարզում մեծ ցուցանիշներ գրանցելուն։ Եվ այն ծրագրերը, որոնք իրականացվում են Հայաստանի Հանրապետության կառավարության սերմավիճային սերմանորոգական ծրագրի շրջանակներում, նաև այս ծրագրի լրիվ ավարտի դեպքում մենք ունենանք բավականին նորմալ ցուցանիշ և գրանցվի մոտավորապես ընդհանուր ցանկային կարուսվածքով, եթե հաշվենք մեր վարելահողերը եւ տնամերձերը, մեր մարզի միջին ցուցանիշը կմոտենա 77%-ը։ Այսինքն այն ցուցանիշը, որ մյուս մարզերում կա, այս ցուցանիշը ցանկային կարուսվածքի օգտագործման %-ով բավականին լավ ցուցանիշ է։ Նիստում անդրադարձ կատարվեց նաև համայնքների կողմից կուտակած պարտքերին։ Հովսեփ Սիմոնյանը հանձնարարեց խորհրդակցություն կազմակերպել քննարկելու խնդրին լուծում տալու համար։ Արման Գևորգյան, Արման Գասպարյան, Օրագից։